Շրջան, դուք նկատել տվալքով։ Շրջան, մենք City Car-ը փակել ենք եւ վերջապես ու վերջի անգամ մեր թիմն ենք կդել ու այս թիմով ենք շարունակելու Ֆլամենգո։ Ջորջան, ես որոշեցի, որ City-ն ուժեղ թիմ է։ Ու City-ն համը ուժեղ խաղանք, ոչ թե պլասով։ Ու Ջորջան, այսօր Ֆլամենգո մեր կարիերը սկսված է ու մեր առաջին խաղը։ Տեսեք, մի հատ սխեման սենց եմ դրել։ Ձևի համար դեմից պես խաղանք կամ այսպես։ Չէ, բայց այսպես։ Մի հատ սպես խաղանք, ական ես մեջ դրանում։ Հետո այսպես հայկես հանգիմն է։ Հետո ձևի համար այսպես խաղամ, եթե այս սխեման ջոգից որ ինձ դուր չի գալիս, կփոխեմ եւ ուրիշ սխեմա կդնեմ, ուրիշ ձևով կսարքենք։ Դե ինչ, Ջորջան, գնանք մեր առաջին խաղալու։ Գնացինք խաղալու ու մեր առաջին խաղը ստելիկը տրանսֆերներ են լինելու ու տենց բաներ։ Ու ամենակարևորը, ստես կարող ենք ֆուտբոլիստ դեռ առնենք, դեռ չեմ առնի, դեռ լեուն եմ խաղանք, նոր սկսված է։ Ու այսօր խաղանք Բելեմ Բուլեի հետ, չգիտեմ էդ ինչ թիմ է, բայց մենք Ֆլամենգով հուսով եմ խաղանք լավ խաղ մեր առաջինը ու հաղթանակով։ Իսկ դուք չեք մոռանում անպայման բաժանորդագրվել եւ լայքեր դնեք, որպեսզի տիպի վիդեոները դուրս գա, շատ շուտ դուրս գա։ Տեսեք, այս կավատի վրա է, բայց հիմա կավատը չէ, տուրնիր մեկն է ու էսի մեր դաշտն է, մեր դաշտը խաղանք։ Так, տեսնեմ։ Հա, Ջորդ, էսի մեր դաշտն է, ես եմ այս դաշտը դրել։ Կարա ուրիշը դնել, բայց էսի եմ դրել, սկսվավ։ Հայկ, Արտաշես, Մորիս, մեջ, Ռազով, Ռազով! Եվ արդեն առաջին մեր վտանգավոր պահ, Հայկ, ստեղ ինչ եղավ։ Տեսնենք, ասում եմ։ Оказавшегося на месте преступления. Հաջորդ պենալ է։ Հա, պենալ, Ջորդ, հիշում եք, սենց վիդեոյի մեջ էլի էր եղել սենց պենալ ու հարվածելու է երկու համա տվ եկե, չգիտեմ ով է, բայց տեսնենք։ Գոլ։ Մեր պենալով մեր գոլը խփեցինք։ 1-0։ Այստեղ ինքն էլ է մեկնաբանում, բայց պես պետք չէ։ Նրա մեկնաբանությունը հիմա։ Հայկ։ Հայկը լսում պաս տու։ Հայկ։ Լոնա, արա։ Ուժեղ էր, այդպես լավ թող չասավ։ Հուսով եմ ուրիշ թիմեր եմ ես կառնե, ուզեն կառնենք, ես տանք մենք ուրիշ թիմ, Ֆլամենգոս։ Այստեղ Ֆինդոր, բայց չկարողացավ պաս տալ։ Հատը խլեցին արդեն։ Ջորդ, ստեղ հա, ասեմ, տրանսֆերներ են լինում, տրանսֆերներ, Հայկ, Հայկ, ես գրոյից հետո կասեմ, Հայկ փոխանցում է, Հայկ, երկու գոլ։ Այս անգամ Հայկը գոլի հեղինակ է դառնում։ 2-0։ Հայկը զարկեց և հաշիվը դառնում է 2-0։ Ջորջան, ուրեմն, այստեղ նենց եղավ, որ խաղը չէր տար, մի հատ ստոպ է տվել մի հատ պահապանով, դրա համար։ Сквозная передача. Ջորջան, ուրեմն տեսնենք ինչ է։ Достойная позиция. Сквозной мяч. Хороший блок. Չի, լավ չի, լավ В չի։ открытом пространстве четкий обзор ворот. Просто перекрыли подачу. Մաքրենք խլել։ Сквозная передача. Ա, հիմա ինչ էր եղել, խախտում է ելին։ Определенно нарушение. Последнее предупреждение от судьи. Մենք։ Բայց ես գնդակին է խաղցել։ Չկա դե խախտում տնի։ Хорошая игра. 1-1. Արաուխո, Արաուխո։ Արաուխո, այս մեր հնարավորությունը երրորդ գոլը խփելու, Արաուխո, Արաուխո, 3-0։ Մալադեց։ Երեք գոլ։ Ու Ջորջան, էլ չեմ փոխի թիմը, դեռ էս Ֆլամենգոն խաղանք։ Երբ որ արդեն Ֆլամենգոյի կարիերան ավարտի, ու տենց ոնց է գալիս։ Այ, հերվից կրակում, բայց ինչ էր ստվոք։ Շատ ուժեղ էր ստենակ։ Լավ, Ջորջան, եկավ խաղանք, էլ չենք թիմ փոխի, մինչև կամ կարիերաս ավարտեմ, չէ, Ֆլամենգոն, ոչ թե։ Հայկ, Հայկ, Արտաշես, գոլ, 4-0։ Ասեմ ինչ, որ Ջորջան, կարող է ուրիշ թիմեր է մեզ ուզեն, օրինակ ես Ֆլամենգոյում, Ֆլամենգոյից եթե խաղանք, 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 խաղանք ու Հայկը դուբլ արց։ Լավ, Հերնանդես, էստես կնայեմ, մի րոպե։ Շուրջ սխեմով բեսան ձև լավ ենք խաղում։ Հա, դուբլ արեց Հայկը, ես էլ մի գոլ դեռ առանց չխփել։ Հա, կարող է ուրիշ թիմեր է մեզ ուզեն, տանեն, կամ հենց որ մեր ուրիշ թիմ գնանք, տենց որ կարող է Ֆլամենգոն նոր բան լինի, գնանք ուրիշ թիմ։ Դա կարեք էս խաղցողին բերենք, հարձակվող է, Ռազան տեղ մնա։ Այ չէ լավ, այ այստեղ կա։ Մեկ է այս ֆուտբոլիստը այստեղ թող գա։ Մի հատ ուզում եմ սենց, չէ, սենց չէ, մեր ձևը։ Գնացինք։ Հուսով եմ երկրորդ խաղակեսում լավ կլինի ամեն ինչ։ Տեսնենք։ Ժողովուրդ ջան, տենց հիմա ասածից վրա էլի խաղը պրծավ։ Ու տենց կարող է ուրիշ թիմ է գնանք։ Մենակ նե որ Ֆլամենգո ու վերջ։ Ռազո, որը կարող է գոլ զարկել, բայց չեղավ։ Անկյունային։ Լավ է։ Սիրուն մեջ բան եմ։ Ֆրծած մծնի մեջ։ Ու էս, չէ, էս ու մծրիր։ Ու, ինչ գոլ է։ Մոր, այս ինչ գոլ էր։ Կրակոց է, մոտ այդ վայել եք, այս գոլի համար ձեզ լայք արժանի է, այս գոլի համար ձեր լայք արժանի է։ 6-0։ Մտնենք։ Ինչեր կան։ Ու տենց, Ջորջ ջան, եթե կարող է կարերան այս Ֆլամենգոն մինչև վերջ խաղամ։ Եթե մեզ խաղ ուզեցին ուրիշ թիմ տանելու ուզենք, օրինակ, ասենք, թող լինի բան, Էսպանյոլ, ասենք թող լինի Էսպանյոլ կամ թող լինի լավ, Բրայտոն կամ Յունայթեդ, вообще։ Ասենք որ ուզեցին, ես էլ լավ կմտածեմ։ Ու վտանգավոր է։ Ես լավ կմտածեմ, որովհետև Ֆլամենգոն է, համ մեր կարիերան Ֆլամենգոյով ենք սկսում, համ է Ֆլամենգոն համ ես շատ եմ սիրում։ Երկրորդն էլ համ ես մեր կարիերան չեմ թողի, էլի։ Հայկ։ Սիրուներ, Ռազո, գոլ։ Այ չկարա Ռազոն առանց մի գոլի խաղադաշտից հեռանալ չի կարա տենց։ 7-0 ջախջախից հաղթանակ։ Ու ասեմ, ժողովուրդ, հա, այդ որ ասում եք հիմա, բա այդ Հայաստանի հավաքականի կանեք էս գրոց հետո կասեմ։ Չէ, լավ է չմը։ Այդ ամեն երեքշաբթի, հինգշաբթի ու շաբաթ։ Ու վտանգավոր է։ Հայաստանի հավաքականի վիդեոները դուրս կգա երեքշաբթի, հինգշաբթի ու շաբաթ։ Հասկացաք, ժողովուրդ ջան։ Իսկ այս կարիերայի վիդեոները դեռ կգցեմ, դեռ չեմ որ։ Այս խաղից հետո տեսանք հեչ ինչ եղել։ Ռազո դուբլ կաս անես, եթե կաս, կարաս, արա։ Ռազո լավ չեղավ, Տորես։ Բայց էսի է Տորես չի, ուրիշ Տորես է, ժողովուրդ, չմտածեք ուրիշ Տորես։ Ու ինչ ուժեղ անձև կա։ Անպատա չէր, էլի։ Այսօր պատա չեմ անում, խաղացուն է գալիս, է փակում եմ։ Մեր, հա, արենք, կանենք ու գոլ, հա? Չէ, Վալկյա։ Որ դոշես, հենց գնա, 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 որ դոշես։ Այ, լավ սանկում խլեսել։ Չնեմ, ինչ չկարողացա պահել։ Դա գնա, բայց Հենց Ռազո, Ալի Կոստոյան, որ դոշես և ավարտվեց խաղը, ժողովուրդ ջան, հաղթում ենք ջախջախից հաշվով 7-0։ Ուրեմն ժողովուրդ, Հայկը դուբլ արեց, չէ, հետրիկ, չէ, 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 դուբլ, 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 Ռազոն մի գոլ, ես մի գոլ, Հայկը հետրիկ, դուբլ, ժողովուրդ կերինք ու ստե փող ստացանք, դի պեսամ ձևի լավ ա։ Արեք ստե մտնենք ու առաջի տեղն ենք 3 միավորով 7000 ջախջախից։ Այս հիմա որ տեղն է, որ լավ արդեն առաջ տվել։ Է, ժողովուրդ, ես թե պարամունքներ են պետք է անենք։ Արեք պարաբենք, պարապոնները հայ կնե ու դե թող պարաբեն։ Հաջորդ խաղը մենք էս թիմի դեմ ենք 71 over-ով ու Ու ժողովուրդ ջան, դե ինչ, ասել համար այսքան է, քան մեկ մյուս վիդեոներում բոլորս տեսած հաջողություն։